որպես հիմնական ցուցանիշ բոլոր տեսակի տոմսերի վաճառքների քանակական տվյալներն են 17 միլիոն 743 372։ Այս թիվը ներառում է բոլոր տեսակի տոմսերը, այդ թվում մեկանգամյա երթերը, մինչև 1 տարի տոմսը։ Հասույթը այս ընթացքում կազմել է 2 միլիարդ 538 միլիոն 946 350 դրամ։ Այս 17 միլիոն 374 372 տոմսերից 213 021-ը կազմել են փաթեթային տոմսերը, որոնց ցուցիչները, հաջորդ սլայդը խնդրեմ, բաշխվում են հետևյալ կերպ։ Ամենապոպուլյար տոմսը դա 10 ուղևորության տոմսն է, 105 635, հաջորդիվ գալիս է 30 օր տոմսը, 58 291, այնուհետ 170 րոպեն, շուրջ 30 000 և այդպես շարունակ։ Խնդրեմ հաջորդ սլայդը։ Փաթեթային տոմսերի վաճառքները 213 021, որից 61 609 դա արտոնություններով տոմսերն են, կազմում է 29% ընդհանուր քանակի, և այս 61 609-ից 22%-ը կազմում են անվճար տոմսերը։ Խնդրեմ հաջորդ սլայդը։ Եվ 7%-ը զեղչով, իսկ հիմնականը կազմել է 71%-ը։